մեր թեմի առաջնորդ այն ժամանակվա եւ ներսեւ հոգեւոր դպրոցի ղեկավարը Արիստակես Սեդրակյանի շնորհավորանքն է Այվազովսկու 50-ամյակին եւ նրա պատասխան հերագիրն է։ Իսկ այս մարտը նաեւ փետրվարի 18-ին Վիրահայոց թեմի հայարտում կենտրոնում բացվեց Թբիլիսիի Ներսիսյան հոգեւոր դպրոցի 200-ամյակին նվիրված ցուցահանդես։ Այն նախաձեռնել էր Վրաստանում Հայաստանի դեսպանությունը Վիրահայոց թեմի առաջնորդարանի աջակցությամբ։ Ցուցահանդեսի հեղինակը Թբիլիսահայ հասարակական գործիչ Լևոն Չիդիլյանն է։ Կենտրոնի Գալուստ Գյուլբենկյան դահլիճի պատերը զարդարած բազմաթիվ արխիվային նյութեր եւ ցուցանմուշներ, Ներսիսյան դպրոցի պատմությունը եւ Թբիլիսիում հայկական հետքն ուսումնասիրող Լևոն Չիդիլյանը հավաքագրել է Վրաստանի եւ Հայաստանի արխիվներից, թանգարաններից եւ գրադարաններից։ Մենք խոսում ենք Ներսիսյան դպրոց, դա մենք պետք է պատկերացնենք մի երևույթ, որ մինչեւ հիմա Ներսիսյան դպրոցի շրջանավարտները եւ ուսուցիչները մինչեւ հիմա թելադրում են մեզ մեր ազգին ինչպես ճիշտ ապրել, որտեւ այն մարդիկ, որոնք սովորել են եւ որոնք կառավարել են դպրոցը, փաստորեն մեր այսօրվա դասականներն են եւ մեր սերունդներ են դաստիարակում հենց Ներսիսյան դպրոցի աշակերտների եւ ուսուցիչների գիտելիքներով մինչեւ հիմա սերունդներ են պատրաստում։ Թբիլիսիի Ներսիսյան հոգևոր դպրոցի գծագրերն են հատակագծերը, ամենայն հայոց կաթողիկոսների կոնդակները, տարբեր փաստաթղթեր, սովորողների, շրջանավարտների, ուսուցիչների լուսանկարներ, դպրոցի գործունեության, մանրամասն տեղեկագրեր, նամականիներ։ Լևոն Չիդիլյանը 1.5 ամսվա ընթացքում ցուցադրության համար բավարար նյութ է գտել։ Փնտրել է Հայաստանի գրեթե բոլոր արխիվներում, ֆոնդերում։ Նշանավոր հայկական կրթօջախի 200-ամյակը նախնշվել է Կովկասյան համալսարանում, որին այժմ պատկանում է Ներսիսյան դպրոցի շենքը։ Ցուցահանդեսը դեռ բացվեց այնտեղ հունվարի 26-ին եւ նաեւ Ներսիսյան հենց Կովկասյան համալսարանը շատ հետաքրքիր գիրք է տպագրել, նվիրված հենց Ներսիսյան դպրոցին։ Եվ բավականին շատ ջերմ է ներկայացված եւ ներսես աշտարակեցու գործունեությունը եւ այսօրվա շենքը եւ առասարակ դպրոցի գործունեությունը, իրանք նաեւ ինչպես գիտեք 26-ին բացվեց ցուցատախտակ կենտրոնական մուտքի մոտ այսօրվա Կովկասյան համալսարանին, որտեղ որ հստակ նշվում է, որ այստեղ 1912-ից 1924 թվականը գործել է Ներսիսյան հոգևոր դպրոցը եւ որի շենքի բարերարն է Թբիլիսահայ Ալեքսանդր Հովանեսի Մանտաշյանցը։ Մինչև բոլշևիկյան հեղափոխությունը ազգային բարերար Մանթաշյանցի միջոցներով, իսկ դրանից առաջ դարձյալ եկեղեցու հայթայթած միջոցներով է գործել Ներսիսյան դպրոցը, իսկ 1824-ին դպրոցը հիմնադրել, կրթադաստիարակչական ծրագիրը հաստատել ու ավանդել է Ներսես Աշտարակեցի նշանավոր կաթողիկոսը։ Կոմունիստական իշխանությունը ամեն ինչ է խլել, ամենից, ոչ միայն մեզանից, այլ նախկին խորհրդային միության տարածքում ապրող բոլոր ազգերից ամեն ինչ խնել է, որպես թեմա պատկան շինություն, այն ժամանակ պետականացվում էր։ Եվ այդ պետականացման շրջանակում նաև խլվեց 1924 թվականին այս շենքը, որտեղ հետագայում գործում էր արդեն այսպես ասած աշխատանքային դպրոց, որը նույնպես հայկական միջնակարգ դպրոց է, նա մինչև 1930-ականների վերջը, հետո արդեն գործում էր այդ շենքում Պոլիտեխնիկական համալսարանի ինստիտուտի մասնաճյուղը երկար տարիներ, մինչև 1990-ականների վերջը։ Հետո արդեն, ինչպես գիտեք, արջորդիթի համվեց այս շենքը եւ այսօր Կովկասյան համալսարանը այնտեղ։ Ներսես Աշտարակեցին իր ժամանակի երևելի մտավորականներից էր, նրա հիմնած դպրոցը տարածաշրջանի ամենաառաջադեմ ու կարևոր կրթարաններից է եղել։ Հենց այստեղ են կրթվել հայոց լուսավորիչները, գիտնականները, գրողները, հոգևորականները, նրանք անջնջելի հետք են թողել ազգի զարգացման գործում։ Ներսիսյան դպրոցը սերտ կապեր է ունեցել աշխարի տարբեր կրթօջախների հետ, դրա ապացույցը բազմաթիվ նամակներն են արևմուտքի նշանավոր գործիչների հետ։ 20-րդ դարի սկզբում Ներսիսյան դպրոցում արդեն ֆիզիկապես տեղ չկա, որտեղ շատ սուղեր կանգնած շենքի հարցը, եւ դրա համար մոտ 20 տարի որոշել են նոր դպրոց կառուցել, բայց միշտ նոր մեծ դպրոց կառուցելը, որ հիմա արդեն Կովկասյան համալսարանն է գործում, նրանք բացել են Հավլաբարի մասնաճյուղն էր գործում, 330 աշակերտ ունեին Հավլաբարում, եւ այդ դպրոցը գտնվում էր, մասնաճյուղը գտնվում էր Շեմխորեցոս Սուրբ Աստվածածին եկեղեցու բանտի դպրոցում։ Մի բան է միայն արդու մտքի գալիս, գոնե իմ մտքի, որ այսօր պետք է կարողանանք պահել գոնե մեր ունեցածը։
Ցուցահանդեսի բացմանը վիրահայոց թեմի առաջնորդ Կիրակոս եպիսկոպոս Դավթյանը ներկաներին իր օրհնությունը հղեց։ Ընդգծելով Ներսիսյան հոգևոր դպրոցի անգնահատելի դերը, սրբազանը կարևորեց Սփյուռքում գործող ազգային կառույցները պահպանելու, զարգացնելու և սերունդներին փոխանցելու անհրաժեշտությունը։ Հերմինե Հակոբյան, Սուսան Նախաչատրյան, Գևորգ Տեր-Պողոսով, Եկեղեցական կյանք։